նախորդ սերիաներում։ Ես արդեն առանց քեզ չեմ պատկերացնում իմ կյանքը, դու իմ լավագույն ընկերն ես դարձել։ Ինձ այնց լրես մի թեքի, մենք միասին լիքը բաների կասնենք։ Կասես ոնց, իմ երջանկությունը դամենը մի քանի օր տևեց, շատ կարճ։ Ես վատ կանխազգացում ունեմ, վախենում եմ, չեմ ուզում իրան տեսնել։ Վերջի վերջո Անահիտը համակերպել է իրականությանը, եթե այդ իրականությունը ողբերգական ավարտ չունենա։ Տանն է, դուրը բացի, մորքուր դուրը բացի։ Ավջան, ես ո՞նց համորքուրիդ հիշել ես արևս։ Ո՞նց կարողացար, հա՞, ո՞նց կարողացար։ Ի՞նչ ես խոսում, ինչի մասին ես խոսում։ Դու շատ լավ հասկանում ես ինչի մասին եմ խոսում, ո՞նց ձեռդ գնաց, դու որ տեսել էր այդ վիշտը, դու տեսել էր այդ ցավը, ո՞նց կարողացար իմ երեխուն սպանեիր, հա՞, մորքուր, ո՞նց կարողացար, ո՞նց ձեռդ գնաց։ Ի՞նչ ես ասում, ի՞նչ ես խոսում, դու հասկանում ես ինձ, ինչի մեջ ես մեղադրում։ Դու լավ էլ հասկանում ես, մորքուր, դու դրա համար էիր մեր տուն եկել, դու դրա համար էիր մեր տուն եկել, որ Էրիկայի բաժակի մեջ դեղ գցեի, ես տեսել եմ այդ բաժակը, դու սպանեցիր երեխուն, դրա համար էիր եկել, որ Էրիկան երեխուն կորցնի, դու դրա համար էիր եկել մեր տուն։ Չէ, դու գժվել ես, դու լրիվ գժվել ես, այդ աղջկասերը քեզ տարել ա, դու հասկանում ես ինչ ես ասում, ես նման ստոր քայլի երբեք չէի գնա, ես կյանքում մի բան եմ ուզել ու հիմա էլ եմ դա ուզում, որ դու վերջ դնես քո ու այդ լրպի հարաբերություններին ու տանից դուրս չպրտես ընդհանրապես։ Սուս մնա, Էրիկան իմ կինն ա, սուս մնա, սուս մնա, մի խափ, Էրիկան իմ կինն ա, ու չհամարձակվես իմ կնոջը լիրբ ասես, մեր միությունը կա ու միշտ էլ լինելու է, հասկացար։ Հա, այդ դեպքում դու էլ միշտ հիշի, դու էլ միշտ հիշի, որ անցար աղբորդ գերեզմանի վրայով, ո՞նց կարողացար, հա, ո՞նց կարողացար։ Կարողացա, որովհետև սիրել գիտեմ, որովհետև ընդունակ եմ սիրելու, որովհետև ընդունակ եմ սիրելու, հասկանում ես ինձ, դու ոչ սիրել գիտես, ոչ հարգել գիտես, ոչ քրոջդ հարգեցիր, ոչ տղուտ գերեզմանը, ոչ ինձ, մորքուր, այսօրվանից Արմանի կողքին ինձ էլ գերեզման դրեցիր, ու ես էլ չեմ ուզում քեզ տեսնեմ, չեմ ուզում։ Ես էլ ինձ սուրջ դնեմ ու գամ խաղանք, հա՞։ Հա։ Դե գնա արևս, գնա խաղանք։ Քաղցր երեխա։ Շատ քաղցր երեխա։ Ու ես արդեն կապվում եմ իր հետ, մտածում եմ, որ գնա, ինձ համար շատ դժվար կլինի։ Դե հա, բայց դեռ նենց հա, որ ոնց է չլինի, այսօր կգան հետևից ու հարցը կլուծվի։ Բա եթե չգան, դու չես զանգելու։ Կան կերեկել ասացի, այսօր լեմ ասում, չեմ զանգելու, ես գնում եմ։ Ոնց գնում ես։ Դան գնում եմ, գործեր ունեմ, երեխին քեզ ա, չէ՞ տվել։ Հա, բայց ընդհանրապես քո համար ա բերել։ Համար տվել ա քեզ։ Ես իրա համար ա հենց հիմա քեզ տեքստ կանեմ։ Զանգի ասա երեխուն, տեսանք, սիրեցինք շատ, բայց արդեն դանում ժամանակն ա։ Հենց տենց էլ ասա։ Հա, կան, հենց տենց էլ ասա, բայց դե հիմա որ ուզում ես երեխուն պահես, պահի, ինչ ասեմ։ Չէ, դու հիմա լուրջ ես խոսում։ Հա, շատ, գնացի, ես հանդիպում ունեմ։ Բալես, ասացիր, որ դուք բժշկի գնացել եք։ Հա, մամ, ավուն երեք ինձ հիվանդանոց էր տարել, այնտեղ մնացի մի քանի ժամ, հիմա էլ գնացել ա, որ պատասխանները ստանա անալիզների։ Բալես, ախր դու գիտես, ես հանրապետության բժիշկների մեծ մասին ճանաչում եմ, ինչի դու ինձ կես բերան մի բան չասեցիր, հա։ Դե ինչ ասեի, մամ ջան, հետո էլ չգիտեի, որ եկել ես։ Իմ աղջիկ, դու հանգիստ տեղի, ես Ավոյի հետ կխոսեմ, ամեն ինչ Ավոյից կիմանամ։
կիմանամ անալիզներիդ պատասխանները, կիմանանք ինչ պիտի անենք, ոնց պիտի անենք, կիմանանք ոնց քեզ հետևենք։ Ավոն ուշա գալու՞մ։ Չէ, ասեց, որ շուտ կգա, գնաց բժշկի մոտ ու գա։ Փաստորեն շուտ կգա, դե մենք մեկա այստեղ ենք։ Մամ, ինչ եկել եք, մենակ ինձանից եմ խոսում։ Դու ո՞նց ես, ես ո՞նց ա որ եկել ես, ես քեզ վաղն էի սպասում։ Ես Արեգին էի կարոտել, եկամ, Արեգիս տեսա, հետո ոնց որ աշխարհը փուլ գար գլխիս, երբ որ իմացանք, ինչ ա եղել քո հետ, տատիկի հետ, արագ վազեցինք այստեղ։ Մամ, դու երջանիկ ես, կներես որ հարցնում եմ, բայց արժե ապրել մի մարդու հետ, ում որ չես սիրում։ Ես քեզ շատ լավ եմ ճանաչում ու վստահ եմ, որ դու Կարլենին չես սիրում։ Մամ ջան, ես քեզ ուղղակի խնդրում եմ, եթե դա իսկապես այդպես է, ուրեմն մի ապրի իր հետ։ Ինչ որ մեկին ինչ որ բան ապացուցելու համար խեղտվելով մի ապրի։ Մամ, ես հիմա նայում եմ քեզ, դու նոր ամուսնացած երջանիկ կնոջ տեսք չունես, բայց հիշում եմ մի քանի շաբաթ առաջ քեզ երջանկությունից փայլում էին աչքերդ, ուղղակի համեմատելու չի։ Ամեն ինչ նորմալ է, միանհանգստացի։ Լավ, մամ ջան, դու գիտես, բայց նորից եմ ասում։ Էդ կամ, բժշկի տանուն է ինչ էր։ Ռիտա Սամվելովնա։ Ոնց, Ռիտանա։ Ճանաչում ես։ Ոնց, շատ լավ, ես հիմա կզանգեմ իրան։ Մարքուր, ոնց կարացար, ոնց, հա։ Ոնց կարացար ախր դա։ Ոնց կարացար։ Չէ, դեղես ինձանից շատ անեղաց, նեղացել ու ճիշտ էլ արել է։ Մեր ասեցի երկուսով են գնալու միասին տեղ, նշանակում էր երկուսով, բայց հիմա ես տպավորությունը ոնց որ ես մենակ լինեմ մեքենայի մեջ։ Չէ, աշկից ես իրոք մենակ եմ, դու որոշել ես միշտ տեղացնել ինձ մենակ թողնել։ Մտածում էի, մտքերի մեջ եմ։ Իսկ ասես, ինչի մասին ես մտածում, եթե գաղտնի չի։ Ասացներիդ մասին։ Շատ լավ, որ մտածում ես, բայց իմ ասացների մեջ ոչ մի արտարոզման չկա։ Ես քեզ ասել եմ զգացմունքներիս մասին ու առաջարկելու որ շփվում ու դրա մեջ ոչ մի բան չկա։ Արի փորձենք, կստացվի շատ լավ, եթե չի ստացվի կմնանք նավիգելով, բայց կիմանանք որ փորձել ենք։ Հասկանում եմ, բայց ես դեռ պատրաստ չեմ ու դրանից հետո դժվար է մնալ լավ ընկերներ։ Ես տեն զույգ չեմ ճանաչում, որ ընկերություն են արել ու մնացել են լավ ընկերներ։ Իսկ ես գիտեմ ու ճանաչում եմ նման մարդկանց ու իմ ասով կարող եմ երաշխավորել, որ կմնամ լավ ընկեր ու լավ մարդու համար։ Այ ուրիշ բան, եթե դու չես կարող եմ։ Արի հիմա վերջի մասին չմտածենք, լավ, մենք հիմա սկզբնական քայլեր ենք անում։ Ամեն ինչի մասին պետք է նախապես մտածել, կյանքն ինձ դաս է տվել այդ առումով։ Հարցում եմ դուք, հարցում եմ, ու ես գրեթե վստահ եմ, որ մեր մոտ ամեն ինչ շատ լավ լինելու։ Տեսնենք։ Լիսիկը ժվել ես, ինչ է զանգում։ Ազի, տեսնեմ ոնց է երեխես։ Երեխան լավ է, քուրս շատ լավ նայում է երեխուն։ Ավելի լավ դա է, գիտեմ ասեմ, չէ իր կարա գտնեիր։ Ոչի լացուն։ Չէ, ինչի պետք է լացի, որ… Դե կարողա չմնամ։ Նորից եմ ասում, քուրս քեզնից լավ է պահում ջանես։ Դե լավ է, ես որ իմ համար ֆորֆորում եմ։ Լիսի, զանգել է Էդգարի քեզ։ Չէ։ Ուղակի ինքը չի հավատում, որ իրա երեխան է։ Հավատաց հետ չէ, մեկը իրա երեխան է։ Ու երբ ես դու մտադ իր երեխուն տանել։ Լսի, դեռ չգիտեմ, հլու թող մնամ։ Ամեն լավ չէ, երեք մինչև ուսում հավատաց։ Այ թե ինձ քո հետ որ բռնացրեցին, շատ վատ բան է ստացվել, Ջուլիա։ Հանգիստ արի։ Եթե անգամ բռնացնեն էլ, դու ըստ տիպը չես, հաստատ տակից կարաս դուրս գաս։ Գիտես։ Դա ինչ ես անում։ Աչա։ Իմ համար պարկած էի, ճիշտ ասած ուզում էի քնել, բայց բացի որ քունս չտարավ։
Իսկ կարող ես գաս հետս կոֆե խմելու։ Հիմա։ Բայց երբ ես ուզում։ Ոյ չէ, ուզում եմ քնեմ։ Դե լավ, ինչ քնել, արի։ Լավ, լավ։ Սպասի։ Ձեզ պատրաստվում դուրս գամ։ Սպասում եմ։ Էհա, լավ, ինչքան կարելի է չպատասխանել, չի պատասխանում, բալես։ Երևի վիրահատության է, մա։ Հա, երևի։ Լավ, դե մամ, էլ մի զանգի ամոթա։ Հիմա իրան չեմ զանգում, ավոյն եմ զանգում։ Ալո, ավո ջան, բարև։ Բարև ձեզ։ Ավո ջան, ես ձեր տանն եմ, դու անալիզների պատասխանները վերցրել ես, ես տանն եմ ու սպասում եմ քեզ, ուզում եմ նայեմ պատասխանները։ Մեր տանն եք։ Հա, ավո ջան, էստեղ եմ ու ուզում եմ հասկանալ ինչ է կատարվում երեխուս հետ։ Լավ է, որ եկել եք Էրիկայի մոտ եք։ Ես Էրիկայի բժշկուհին ճանաչում եմ, Էրիկան նոր ասեց անուն ազգանունը ու բավական մտերիմ հարաբերությունների մեջ եմ։ Դու պատասխանները բեր, ես հասկանամ, եթե պետք է ես իրան էլ զանգեմ, փորձեմ հասկանամ։ Ալո։ Ավո։ Կգամ կխոսենք, հիմա տեղս հարմար չի։ Լավ, ավո ջան, մենք էստեղ ենք, հանգիստ արի, կխոսենք։ Ես որ շուտ իմանայի բալես, ես քո հետ կգայի բժշկի, գոնե իմ մասնագիտական խորհուրդը կտայի, սիրտս ավելի հանգիստ կլիներ, բալես տենց բան են անում։ Մամ ջան, ինձ մոտ ամեն ինչ հանկարծակի է եղել, շատ արագ, ես էլ չհասկացա, թե ոնց եղավ։ Ես անալիզների պատասխանը նայել եմ, որոնք որ տանն են, ամեն ինչ նորմային է, չէ, ոչ մի շեղում չկա, ինձ համար անհասկանալի է այս ընթացքը, սենց չպիտի լիներ։ Լավ, մամ, էլ բան մի ասա, ավելով ասա, բա իմ Արեգին ու՞ր եք թողել։ Արեգին կողքի հարևան Գորգիջայի մոտ ենք թողել։ Հարսը նենց է սիրում Արեգին, Արեգն էլ իրան, նենց լավ խաղում են իրար հետ, իրանց մոտ է։ Մամա, այս տատիկը ուր է, ձայնը դուրս չի գալիս, մտել է խոհանոց ու չկա, մի հատ որ խնդրեմ, կնայես ինչ է անում։ Կնայեմ, բայց գիտեմ, իրա սիրելի Էրիկայի համար ինչ համով բան կա պատրաստում է, չգիտես տատիկիդ, հիմա նայեմ բալես։ Ենք իմանա, որ մորքուրն արել, եթե նայ անալիզների պատասխանը գլխի կընկնի, իսկ եթե Էրիկան իմանա, վայ մորքուր, մորքուր, վայ մորքուր։ Ինչ ես զանգերից չես պատասխանում, ես ինչ է վիճակըդ, ինչ ես գետնին նստել, ինչ է պատահել։ Ոչ մի բան էլ չի եղել, ամեն ինչ նորմալ։ Ոչ մի բան չի եղել, դու սենց գետնին նստած ես վիճակում, գույն էդ գցած։ Ասում եմ, ամեն ինչ նորմալ է, ինչ է եղել, ինչի համար ես եկել։ Ոնց ինչի համար եմ եկել, ինք տեղ պետք է գնայինք։ Ես այսօր չեմ կարա։ Ոնց, այսօր չես կարա, գժվել ես դու, ոնց այսօր չես կարա, այդ մարդը մեզ ա սպասում, վեր կաս գնանք։ Ես այսօր տրամադրված չեմ։ Լսի, դու գժվել ես, ոնց թե տրամադրված չես, դու հասկանում ես ինչ ես խոսում։ Ես այսօր տրամադրություն չունեմ, Սմբատ, որովհետև այսօր ես
այսինքն։ Չեմ ուզում այդ մասին խոսել, չեմ ուզում։ Գնա, գնա, ուզում եմ մենակ մնամ, գնա։ Այն վեր կաց, մարդը մեզ ասպասում։ Կալուսեն կարիք չկա, սրանից հետո ես միշտ երեկոյան գալյունք ու հետո ես։ Լավ, ես գնամ ճուշան։ Գժվել ես անա, ես ինչ ես անա։ Կեզ գուշացել է հեռու մնալուսին ես։ Ասա զգուշացրել է, թե չէ։ Քեզ 100 անգամ զգուշացրել եմ, որ Լուսինեն ես սիրում եմ, ու հեռու չեմ մնալու։ Հասկացա՞ր արա։ Լսի, ինչի հետ է կրկրում, սիրում ես, թե չէ, Լուսինեից հեռու մնա արա։ Ի տարբերություն քեզ, ես այդ աղջիկը լուրջ նպատակներ ունեմ, հասկացա՞ր։ Ո՞նց կարաս դու իրդ լուրջ նպատակներ ունես։ Իմ սիրու ու դու ո՞նց կարաս լուրջ նպատակներ ունես, իքի ծոծ տամ մտե։ Ինչ լուրջ նպատակների մասին ախոս։ Շատ պարզ։ Որովհետև սիրում եմ այդ աղջիկը, ու իր անցյալից հետաքրքիր չի։ Ես գիտեմ իրականում ինչ ա եղել։ Ուելում կրկնում, ինձ հետ արքիր չի, ես հետ աղջիկան սիրում եմ, ու ինքն իմն ա լինելու։ Հա, ու դու այդ ամենի չի վրա թքածում ես, հա։ Քո համար մեկ ա, որ ինքը իմ հետ ա եղել։ Նորից եմ կրկնում, սիրում եմ Լուսինեին, ու ինձ ընդհանրապես ոչ մի բան չի խանգարում, ու իր անցյալը։ Մի բան էլ ասեմ, ի տարբերություն քեզ, ինքը քեզանից լավ մարդ դուրս եկավ, հասկացա՞ր։ Ու հիմա ես եմ քեզ ուշացնում, մյուս անգամ չփորձես ընկերուս մոտենալ, հասկացա՞ր։ Ինչ ասացիր։ Այսինքն ընկերոջ, ի՞նչ ես խոսում։ Մենք արդեն ընկերություն ենք անում։ Հասկացանք իրեն, ու չփորձես հանկարծ իրան անհանգստացնել։ Մամ ջան, ես ի՞նչ ես անում։ Սպաս եմ եփում, որ երեխես ուտի։ Եկել ենք մի օգուտ տանք, թե չէ այդ երեխում։ Ես էլ ասում եմ մամայիս ձայնը ինչի դուրս չի գալիս։ Ձայնս դուրս չի գալիս, որովհետև զբաղված եմ։ Մսի փարշը պատրաստեցի, կոտլետներ սարքեցի, դրեցի սառնարանը, որ երբ ուզի տապակի երեխեն ուտի։ Ոխ մամ ջան, չկա կուննա, չկա, գոյություն չունի։ Հին բանա ջան, բա եկել ենք մի բանով օգուտ չտանք այդ երեխուն, հա՞, ասա։ Արի դու գնա Էրիկայի մոտ, մնացածը ես կանեմ, լավ։ Դե դու ես անջատել, սպասի մամ ջան։ Լավ, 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 թող։ Չէ, չէ։ Դու ես սալատ պատրաստի, հա։ Լավ, ես գնամ Էրիկայի մոտ։ Լավ։ Տանի։ Հավարդ։ Ինչ ես անում։ Դու ինչ ես ավելորդ հարցեր տալիս, ինչ պիտի անեմ, աշխատում եմ, ինչ ա եղել։ Տեղս չեմ գտնում։ Քանի անգամ զանգեցի Ավոյին, չպատասխանեց։ Քեզ թվում ա երևի դու կարող ես նեղացնել, վիրավորել, իսկ Ավոն քեզ անընդհատ պետքա ների։ Ես այդպես բան չասեցի։ Ասելուց առաջ պետքա մտածել։ Իսկ նեղացնելուց հետո էլ ի՞նչ պետքա ասես, Վարդ։ Դու տեսել ես Ավոյին։ Չէ։ Չես էլ խոսել հետը։ Խոսել եմ, բնականը որ խոսել եմ։ Ո՞նց է արա։ Իսկ ո՞նց ես պատկերացնում։
փորձում է ուժեղ ձևանալ, բայց դու հասկանում ես երեխայա կորցրել։ Այն էլ այդքան սպասված երեխա։ Մի ասա, խնդրում եմ, էլ ոչ մի բան մի ասա։ Չեմ ասում, դու ինքդ հարցը տալիս ես ու հետո վատ ես զգում։ Չեմ արա, սիրտը սավում է, շատ վատ եմ զգում ինձ։ Արդին չոք ես թվում է, ես պարապեմ ու դու ժամում էլ պետք է զանգես, ասես սիրտը սավում է։ Ընենց որ հարցնելու փոխարեն դու գիտես ինչ պիտի անես, զանգի Ավոյին, չի ավելի ճիշտ գնա նրանց տուն։ Չէ, չեմ կարա արամ, չէ, երբեք։ Դե ինչ ասեմ։ Ավո ջան, ես անունս հիշում ես։ Բա դա հարց է ախպերս։ Արա, բա որ անունս հիշում ես։ Բա չի գիտես Էրիկանում կինն է։ Ինչ ես անում, արա, ինչի մեջ ես։ Ես չխափես, արա, ես ամեն ինչ գիտեմ։ Ինձ սակոն ամեն ինչ պատմել է։ Ոնց կարա այդպես բան անել, հա։ Ոնց կարա այդպես բան անել։ Ես ուղղակի խղճացի մորքուրիդ, շատ խղճացի։ Ու չես պատկերացնում ինքը ոնց է տանջվում։ Բայրիկայի մասին չմտածեցիր, արա, հա, չմտածեցիր, ջահել կյանքի մասին չմտածեցիր, այդ աղջիկա, չմտածեցիր, որ իմ կինն արա, քեզ եմ ասում։ Մի ասա տենց Ավո, էդի մեղքա։ Որն ա մեղքարա, որն ա մեղք, որն ա մեղքարա, որ սիրում ես, ձեր արածն ա մեղքարա, ձեր արածն ա մեր տականքն է։ Ոնց որ սամավար լինես, մեջը ջուր լցենքը երաս, այդքան ջուր մի խմի, գոլոշիկը դառնաս, տեղով ես շոկա։ Արա, աղբոր պես կատակիտ հավեսը չունեմ, առանց ընդ էլ գժված եմ ահավոր։ Ինչ է եղել։ Լուսինեն Հարութի ընկերուհին է։ Վա, Սուրբ կույս Լուսինե, ես տենց էլ գիտեի, ես աշկերքին հինգ մատից պես գիտեմ, դրանք իրան զոհի տեղ են դնում, ինքան ժամանակ մինչև թազա հարիֆ են գտնում, հենց գտնում են զոհը դառնում է տիրակալ։ Ապա Լուսինեն տենց աղջիկ չի։ Ես էլ այսքան ժամանակ ոչ մեկի արցում չեմ սխալվել։ Արա, բայց ոնց կարար ինքը ինձ մոռանալ, հասկանում ես։ Արա, դες զզվսի թողիր էլի, ես քեզ ասել եմ կպցրե իրան, հիմա էլ ասում եմ մոռացի։ Չէ, ես իրան չեմ կարա մոռանամ, ես իրան տենց հեշտ բաց թողող չեմ, եթե ինքը խելքը գլուխը չհավաքեց, դու նա ես իրա գլխին ինչ վատություն ունի։ Ասեմ քեզ, որ դու իրան արդեն վատություն արել ես ու շատ մեծ վատություն ես արել, ունես որ յան տուր։ Չէ, ես կամ Հարութին կսպանեմ կամ իրան, եթե ինքը իմը չեղա, ուրեմն ոչ մեկինը չի կարա լինի։ Որը ես պես չգիտի, որ դու տենց սիրում ես, հա։ Հա, սիրում եմ իրան, հա, ապա իրան չափից շատ սիրում եմ։ Ալո, Ռիտա ջան, բարև, Ալինանա։ Ալինա։ Հա, ես եմ, ոնց ես Ռիտա ջան։ Ալինա ջան, բարև, լավ, դու ոնց ես, ես ինչ աճելի անակ ընկալեր։ Հա, անընդհատ ասում ենք հանդիպենք ու չենք հանդիպում, չէ։ Դե դու գիտես մեր աշխատանքի բնույթը, Ալինա ջան, երբեք չես իմանամ այդ ժամ հետո ինչ կլինի։ Իհարկե գիտեմ։ Ռիտա, փաստորեն աղջիկս քո պացիենտն է։ Քո աղջիկը։ Հա, իմ աղջիկը, Էրիկան, Էրիկայ անունը։ Էրիկա։ Հա, հա, որ երեք երեխային էր կորցրել։ Հա, ինքնա։ Բա ինչի ինձ մի բերան չէիր ասել։ Ռիտ, ես նոր եմ իմացել ու դրա համար եմ զանգում, ուզում եմ քեզ այնց պատճառն իմանամ։ Իսկ Էրիկան քեզ չի ասել, թե ինչն է պատճառը։ Չէ, իսկ ինչ պիտի ասեր, ինչ է եղել, ինչ-որ բան կա։ Պաճառը տեղահապն է, Էրիկան այնպիսի տեղախմել, որ հակացուցված է հղիներին, դու էլ շատ լավ գիտես այդ տեղի մասին։ Ինչ որ ասում ես հիմա հաստատ է։ Հա, հաստատ է, անալիզների պատասխանները պատրաստ էր, ես փոխանցել եմ իր ամուսնուն, չնայած որ ես պնդում էի, որ անձամբ Էրիկայի հետ խոսեմ, բայց ամուսինը դեմ էր, այս ամենը ինձ համար շատ տարօրինակ է, Ալինա, հասկանում ես։ Լավ,
ես քեզ էլի կզանգեմ, հա, հետո կխոսենք։ Մա, Էրիկա, բալես դու ինչ-որ դեղ ես խմել։ Ինչ դեղ։ Ոչ մի դեղ չես խմել, չեր միջեցնող, ցավազրկող։ Չեմ, մամ ջան, ինչ ես հարցնում։ Չէ, ուղղակի, որ անալիզների պատասխանները նորմալ էր, փորձում եմ պատճառը հասկանալ։ Ջան, Ատահա ջան, լարված ես խո։ Չէ, ինչից ենթադրեցիր։ Չգիտեմ, լավ, պապ, այսօր ես ու ձյանն ուզում ենք մի քիչ շատ դուրս գալ, կարող ենք։ Ինչ-ինչ ա եղել։ Ոչ մի բան, բոլոր պատվերները տարել եմ, ուղղակի պատվեր չունենք, համեն ուզում ենք մի քիչ դուրս գանք զբոսնենք։ Լավ, Ատահա ջան, գնացեք։ Մերսի պապ ջան, շատ ջան ուշանը։ Անգել ես կնոջ խելքին, արա, անգել ես կնոջ խելքին, արա, արա դու քեզ հարց տվել ես, թե ես ինչ ես անում, հարցրել ես դու քեզ, արա դու չես ամաչում։ Կներես Ավո ջան, ես ուղղակի համար եմ տվել։ Անասուն, ինչ համար, դու համար չես տվել, արա, դու կազմակերպել ես կնոջս առևանգումը, արա դու կազմակերպել ես առևանգումը, աղջկա, արա հիմա ես քեզ ինչ պատիժ տամ, արա, արա ես քեզ հիմա ինչ պատիժ տամ։ Ավո ջան, ների խնդրում եմ։ Արա ինչ ներեմ, արա ինչ ես խոսում, արա, արա ինչ ես խոսում, արա, արա դու իմ կնոջ ուզում ես սպանել, արա թե ծախել, այդպես բաները ներվում են։ Ավո ջան, ես արել եմ դումի, արա, ի՞նչ անեմ, արա, կամ ի՞նչ է չանեմ, արա, այ ողորմելի, ես սխալ եմ արել, սխալ եմ թույլ տվել։ Գիտես ինչից եմ զզվում, արա, ինձ նայ, քո պես ղզիկ տղերքից, որ մի բան են անում ու դրա հատվետը չեն ունենում։ Նուշան, ինչ ես անում։ Պատրաստվում եմ վիրահատության մտնեմ, ինչի։ Հեչ, ուղղակի կարոտեցի, ուզեցի ձայնդ լսեմ։ Իսկ անցանկալի հյուրեր չունես։ Չէ, չունեմ։ Իսկ չես էլ ունեցել։ Ինչի պիտի ունենայի։ Չէ, ուղղակի հարցնում եմ, լավ դե աշխատի, հետո կզանգեմ, կխոսեմ, չխանգար, լավ։ Լավ։ Հաստատ աղոնը։ Բարև ձեզ։ Բարև Ավո ջան։ Բարև Ավո ջան։ Ոնց է գերեզգույն, ոնց ես քեզ զգացել։ Լավ եմ, արդեն լավ եմ, տատիկս ու մամաս են մոտս, դու էլ եկար, հիմա ավելի լավ կլինեմ։ Ապրես։ Ավո ջան, կարող ենք մենք միասին մի երկու բառ խոսենք, հա, բայց ուզում եմ առանձին խոսենք, եթե դժվար չի։ Իհարկե դիկին Ալինա, ոչ մի խնդիր։ Մամ, ես ինչ ունես դու Ավո հետ խոսելու առանձին, հմ։ Ողջ հարաճիճիս, ինպեսան է, իրավունք չունեմ երկու բար խոսեմ, համ էլ գործնական է, էլ մի սկսի։ Լավ, բան չասեցի, դուք խոսեք, ես էլ գնամ տատիկիս հետ սեղանը դնեմ, գիտես տատիկ ինչ համով բաներ ա սարքել քեզ համար։ Ապրի տատիկը։ Էրիկաս ոտքի վրա երկար չմնաս, բալես։ Ոնց եք։ Լավ։ Ավո ջան, ես խոսեցի Էրիկայի բժշկուհու հետ, ասեմ, որ մենք լավ ծանոթ ենք ու բավական մտերիմ, ափսոս, որ ես շուտ չիմացա, բայց հիմա դրա մասին չեմ ուզում խոսել, ես նայել եմ Էրիկայի անալիզների պատասխանները ու ասեմ քեզ, որ ամեն ինչ նորմայի մեջ է, այս պարագայում վիժումը գրեթե անհնար էր։ Էրիկան դեղա խմել Ավո։ Խմելա։ Բայց ես խոսեցի երեխուս հետ ու ինքը ինձ ասեց, որ ինքը դեղ չի խմել։ Ես ինչ դեղի թեմա է, ես ուզում եմ հասկանամ, հմ։ Դուք Էրիկային ասել եք, որ պատճառը դեղն է։ Չէ, չէ, մի անհանգստացի Էրիկան, ոչինչ չգիտի, ես իրան չասեցի, բայց Ավո ջան, ես ինչ դեղի հաշիվ ա, ես ուզում եմ հասկանամ։ Էրիկան սխալ դեղ ա խմել։ Կարծում ես խառնել ա։
բայց եթե չի խմել, ոնց հնարավոր խառնի ավան։ Իսկ կարող է խմացրել եմ, հա՞։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։